Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցելու եմ Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Իրանագետ Գոհար Իսկանդարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Իսկանդարյան, Միացյալ Նահանգներ Իրան բանակցություններ անուղղակի կլինեն Օմանում, հանդիպմանն ընթരാճ Իրանի արտաքին գործերի նախարարն ասել էր, որ սա եւ հնարավորություն է եւ ստուգում։ Ինչ հնարավորություն այն կարող է լինել կամ բացել եւ ինչպիսի ստուգում է Իրանի կողմից սա։ Շնորհակալություն հարցի համար, ուրեմն հնարավորությունը կարող է լինել այն, որ լիցքաթափեն տարածաշրջանում այն արկա լարվածությունը, որ հիմա մենք տեսնում ենք, իսկ ստուգումը այն է, թե ինչքանով է Միացյալ Նահանգները պատրաստ այդ բանակցություններին եւ որքան են այս բանակցությունները իրապես բանակցությունների մասին, որովհետեւ մենք տեսանք, որ բանակցություններին ընթരാճ Միացյալ Նահանգներ էր մեկնել Իսրայելի վարչապետ Նեթանյահուն եւ այնտեղ բավական այսպես քննարկումներ էր ծավալվել նաեւ Իրանի մասով եւ հստակ հայտարարություններ էր տրվել, որոնք եթե մենք այդ ներկապնակով ենք նայում, իրականում դա բանակցություններ չի լինելու, այլ փորձելու են պարտադրանք կիրառել, որին բնականաբար Իրանի Իսլամական Հանրապետությունը չի համաձայնվելու։ Ես այստեղ ուզում եմ մեր հեռուստադիտողների ուշադրության կենտրոնում պահել 2015 թվականը, ինչի մասին է խոսում, ինչի մասին է 2015-ը, դա նրա մասին է, որ 10 տարուց ավել Միացյալ Նահանգները եւ Իրանը եւ եվրոպական երկրները բանակցեցին եւ եկան մի համաձայնության, որը հայտնի է համատեղ գործողությունների համապարփակ ծրագիր, որը համարվում էր նույնիսկ դարի համաձայնություն, որի շնորհիվ եւ Միացյալ Նահանգները եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ եվրոպական երկրները եւ Չինաստանը, այսինքն Անվտանգության խորհրդի 5 անդամները պլյուս Գերմանիան եւ Իրանը համաձայնության եկան Իրանի միջուկային ծրագրերի մասին։ Ինչի մասին էր սա խոսքը։ Իրանը համաձայնվում էր լինել ավելի բաց, թափանցիկ, վերահսկելի եւ եվրոպական երկրների ներկայացուցիչները նաեւ AMG-ի ատոմային էներգիայի միջազգային գործակալության ներկայացուցիչները կարող էին պարբերաբար ստուգատեսներ անցկացնել եւ պարզել ինչ վիճակում է գտնվում Իրանի միջուկային ծրագիրը, այսինքն 2015 թվականին հասել էին այս պայմանագրին եւ այս համաձայնագրին, սակայն 2018 թվականին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը միակողմանիորեն դուրս եկավ եւ չեղարկեց այս պայմանագիրը եւ ասաց, որ իրենք նոր պայմանագիր պետք է ուրեմն ձեռնարկեն, որի մեջ անպայման պետք է ներառվի նաեւ հրթիռաշինությունը, իսկ մենք գիտենք, որ հրթիռաշինությունը յուրաքանչյուր երկրի իրավունքն է, անբաժանելի մասն է, այսինքն նրանք փորձում են Իրանից նաեւ հրթիռաշինության հարցը մտցնել օրակարգ, որը ես կարծում եմ Իրանի Իսլամական Հանրապետությունը չի համաձայնվելու։ Աստված առաջ Կիրակի օրը կտեսնենք ուրեմն ինչպիսի քննարկումներ տեղի կունենան եւ հուսանք, որ կկարողանան կան համաձայնության եւ այդ համաձայնությունը մի փոքր լիցքաթափի տարածաշրջանի լարվածությունը։ Այսինքն հիմա այն պայմանագիրը, որը առաջարկում է Միացյալ Նահանգները, շատ ավելի խիստ պայմաններ ու պահանջներ է դնում Իրանի առաջ, քան նախկին համաձայնագիրը, որից Միացյալ Նահանգները Ես առավել քան վստահ եմ, Այսինքն շատ ավելի անհավանական է այս պահի դրությամբ, որ Իրանը ընդառաջ կգնա Միացյալ Նահանգների պահանջներին։ Ես առավել քան վստահ եմ, որ ավելի խիստ պայմաններ են լինելու, որտեղ հակառակ դեպքում, եթե խոսքը գնում էր միայն միջուկային ծրագրի մասին, այդ պայմանագիրը արդեն ձեռք էր բերված։ Խնդիրն ինչու՞մն էր, որ Միացյալ Նահանգները հետ կանգնեցին այս պայմանագրից։ Այսինքն Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը փորձում է ցույց տալ, որ իրենք կարող են ուժի դիրքերից ելնելով ստիպել ստանալ ավելին եւ այստեղ անպայման մտցնեն հրթիռաշինության հարցը։ Այստեղ ուզում եմ նաեւ հիշատակել Իսրայելի վարչապետ Նեթանյահուի ելույթը հենց Միացյալ Նահանգներում, որ իրենք բավական շատ ջերմ հանդիպում ունեցան Դոնալդ Թրամփի հետ եւ եկան այն եզրակացության, որ բանակցությունները հնարավոր են հիմնականում Լիբիայի սցենարով։ Իսկ ինչ է Լիբիայի սցենարը, այո, որ Միացյալ Նահանգների վերահսկողության ներքո Իրանի Իսլամական Հանրապետությունը ամբողջովին ոչնչացնում է իր միջուկային ծրագիրը եւ հետո իսկ Լիբիայի պատմությունը ինչ է ցույց տալի, որ երբ որ Լիբիայի նախագահ Քադաֆին իրականացրեց այդ ամեն ինչը, որպեսզի կարողանա Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի հետ համագործակցություն գտնել, լեզու գտնել, բայց մենք տեսանք, որ հետագայում նաեւ հարցը դրվեց հենց Քադաֆիի հետ կապված եւ Քադաֆին իշխանազրկվեց եւ սպանվեց։ Եվ այստեղ հարցը ուրիշ բանում է կայանում, որ ես կցանկանայի, որ մեր ունկնդիրները սա լավ հասկանան։ Իրանը միջուկային զենքի չտարածման պայմանագրի կողմ է հանդիսանում, իսկ սրա կետերը թույլ են տալիս, որ այն երկրները, ովքեր որ կնքել են միջուկային զենքի չտարածման պայմանագիր, խաղաղ ատոմ ծրագրի շրջանակներում հարստացնեն իրենց ուրանը։ Այդ հարստացած ուրանը օգտագործվում է ինչպես էլեկտրոէներգիա ստանալու համար, այնպես էլ իզոտոպեր ստանալու համար։ Այդ իզոտոպերը օգտագործվում է բժշկության մեջ, դիցուք թե քաղցկեղի բուժման համար։ Այսինքն սա նրա իրավունքն է եւ 2015
թվականին Իրանի Իսլամական Հանրապետությունը կարողացավ հասնել իր իրավունքի հաստատմանը, որ ինքը ունի այդ իրավունքը, եւ եվրոպական երկրները, ինչպես նաեւ Միացյալ Նահանգները հաստատեցին, որ այո դու ունես այդ իրավունքը, բայց քանի որ մենք ունենք կասկածներ, որ դու կարող է միայն խաղաղատոմ ծրագրի շրջանակներում չես գործում, մենք քեզ պետք է ստուգենք, եւ Իրանը համաձայն էր դրան, եւ եկան ստուգեցին, եւ մենք տեսնում ենք, որ AMG-ի կարծիքը, որը հիմնականում հենց այս ոլորտում է, հստակ նշում է, որ նրանք չունեն փաստեր, որ Իրանը այլ ճանապարհով է գնում։ Ավելին նշեմ, Իրանի Իսլամական Հանրապետության հոգևոր առաջնորդը Խամենեին մի քանի անգամ խոսել է սրա մասին, հստակ նշել, նույնիսկ ունեն հրամանագիր այս մասով, որ իրենք չեն ձգտել, չեն ձգտում ունենալ միջուկային զենք։ Սակայն այս վերջի ելույթները մենք տեսնում ենք արդեն Իրանի Իսլամական Հանրապետությունում հնչում է, որ եթե այս ամենով հանդերձ Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ ճնշումներ են գրանցում, միգուցե ժամանակն է արդեն մտածել միջուկային զենքի մասին, ապահովագրելով իրենց անվտանգությունը։ Այս դեպքում նաև կարող է Միացյալ Նահանգները դրդել իր պահանջները, որ Իրանը գնա միջուկային զենքի ստեղծման։ Պարզապես դա այնքան էլ հեշտ բան չէ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը մեկ օրում կարողանա ստեղծել իր միջուկային զենքը։ Այո, Իրանը բավական տեխնիկական ոլորտում բավական մեծ նվաճում է արել, այսինքն կարողանում են ուրանի հարստացումը ապահովել, որը, ինչպես ասեցի, թե խաղաղատոմ ծրագրի շրջանակների հիմք է, թե նաև միջուկային զենքի հիմք է, սակայն սա պետք է ամենօրյա մշտադիտարկման տակ պահել եւ դա հիմնականում ատոմային էներգիա միջազգային գործակալության գործն է, նրանք պետք է վերահսկեն եւ պարզեն Իրանը խաղաղատոմ ծրագրի շրջանակներում է մնացել, թե այլ ուղղությամբ է գնում, սակայն մենք տեսնում ենք, որ սա արդեն ավելի շատ քաղաքական մոտիվներ է ձեռք բերում, ոչ թե այն ամենը, ինչի մասին մենք խոսում ենք, այսինքն Իսրայելի դրդմամբ, Միացյալ Նահանգների աջակցմամբ Իրանի Իսլամական Հանրապետությունը չպետք է ունենա միջուկային ծրագիր եւ վերջ։ Տիկին Իսկանդարյան, խոսքի սկզբում դուք կարծես թե թերհավատորեն մոտեցաք այն բանին, որ Միացյալ Նահանգները բանակցությունները ցանկանում, թե չի ցանկանում։ Արդյոք ցուցիչ է այն, որ բանակցություններին ընդառաջ Միացյալ Նահանգները սպառնալից է խոսում Իրանի հետ։ Պայմաններ է դնում, երկու նամակը, որը ուղղվել էր Իրանին, վերջին հայտարարությունը, որ եթե ամեն դեպքում չի ստացվում Միացյալ Նահանգներ Իրան համաձայնության հասնել, մենք նույնիսկ կարող ենք ռմբակոծել Իրանը այնքան, որ չենք էլ պատկերացնում երբևէ չի եղել։ Սա արդյոք դրա ցուցիչն է, որ Միացյալ Նահանգները ամեն դեպքում չի ուզում Իրանի միջուկային ծրագրի հարցը կարգավորել բանակցություններով։ Ես կարծում եմ Միացյալ Նահանգները փորձում է ցուցադրել իր ուժի դիրքերը եւ մաքսիմում առավելագույն արդյունք ստանալ Իրանի Իսլամական Հանրապետությունից, ինչ որտեղ կարող է նաեւ այսպես թողնել են ինձ հերոսադիտողները բլեֆի տարերել է նկատվում, որ նրանք կգանան մինչեւ վերջ կռմբակոծեն, որովհետեւ Իրանն էլ այնպես չի մնալու, չէ, Իրանը պաշտպանվելու է եւ բնականաբար Իրանն էլ իրականացնելու է իր հակադարձ քայլերը։ Արդյոք Միացյալ Նահանգների նորընտիր նախագահը ունի պատասխանի իր ընտրողներին, չէ, որ նա ընտրություններից առաջ նշում էր, որ մերձավոր արևելքից պետք է դուրս գան, պետք է խաղաղություն հաստատվել, ինքը իր ընտրողներին պատասխան ունի տալու, թե ինչու է այսպիսի լայնամասշտաբ պատերազմ սկսում եւ ինչու են իրեն զավակները զոհվում մերձավոր արևելքում, չգիտեն ինչի համար, հա։ Կա, եթե կա այդ պատճառները եւ արդյունքները եւ պատասխանները, միգուցե նրանք կարող են գնան նման բանի, բայց ես կարծում եմ, որ նման բանի չեն գնալու։ Ես հավանականություն լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը ես քիչ եմ հավանական համարում, այլ հարց է, որ նրանք կարող են կետային հարվածներ հասցնել ռազմավարական օբյեկտներին։ Սա այլ հարց է, որ թիրախային կարող են հարվածել միջուկային օբյեկտներին, այսպիսով Իրանի միջուկային ծրագիրը մի քանի տարով հետ գցեն։ Սա հնարավոր տարբերակ է։ Բայց դրա նաև Իրանի պատասխանը չէ, այդ որը կարող է վերաճել ու դառնալ նույնիսկ տարածաշրջանային մեծ պատերազմ։ Իրանը դրան պատասխան կարող է տալ, բայց նաև ես իմ մյուս հարցազրույցներում նշել եմ, Իրանը պատասխան տալուց առաջ երկար է մտածելու, իսկ իր պատասխանից հետո Միացյալ Նահանգները ինչպես է պատասխան տալու, եւ կարծում եմ այստեղ հավասարակշռված պատասխան է լինելու, այնպիսի պատասխան, որ անդառնալի չլինի Իրանի Իսլամական Հանրապետության համար։ Ի վերջո մենք չենք կարող Միացյալ Նահանգների եւ Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերը դնել նույն նժարին, դրանք տարբեր ծանրությունների են եւ դա շատ լավ գիտակցում են Իրանի Իսլամական Հանրապետությունում եւ չեմ կարծում, որ Իրանը կգնա նմանատիպ արկածախնդրության։ Իմանալով հանդերձ, որ նաև այդտեղ Իսրայելի գործոն կա եւ Միացյալ Նահանգները միայնակ ոչինչ չի էլ անելու։ Խոսեցինք, որ Միացյալ Նահանգները Նեթանյահուի հանդիպումը Թրամփի հետ։ Դուք նաև ասացիք, որ որոշակի պայմանավորվածություններ գուցե ձեռք բերված լինի կողմերի միջև, եւ եթե չստացվի այս համաձայնությանը հասնելը,
իսկ դա միգուցե ամենաբարձ սցենարն է այս ամբողջ գործընթացի մեջ։ Ինչ պայմանավորվածություն կարող են կողմերը ձեռք բերած լինել։ Չէ՞ որ Իսրայելի վարչապետն ամեն դեպքում կանաչ լույս է ուզում ստանալ Միացյալ Նահանգներից թեկուզ Իրանին հարվածելու համար։ Արդյոք այդ կանաչ լույսը կտա Միացյալ Նահանգները, եթե բանակցությունները չհաջողվեն։ Նայեք, ես կարծում եմ, որ դա իմ կարծիքն է, որ Իսրայելը միայնակ չի կարող Իրան Իսլամական Հանրապետության դեմ դուրս գալ։ Մենք հիշում ենք լարվածություն գրանցվեց Իրանի եւ Իսրայելի միջեւ, երբ որ Իրանը սկսեց պատասխանել իր հրթիռներով, այս պահին Իսրայելին բավական աջակցեցին թե Իրաքում ամերիկյան բազաները, թե Հորդանանը, թե տարածաշրջանի Իսրայելի դաշնակիցները, այսինքն նրանք Իսրայելին մենակ չթողեցին Իրանի հետ դեմ արդեմ, բայց այն արկածախնդրությունը, որը դրդում է Իսրայելը Միացյալ Նահանգներին եւ փորձում է տարածաշրջանում խնդիրներ ստեղծել, սա շատ մեծ հարցականների տակ է դնում ընդհանրապես տարածաշրջանի երկրների մոտ։ Արդյոք տարածաշրջանի երկրները համաձայն են այսպիսի լայնամասշտաբ ռազմական գործողությունների, չէ՞ որ դա միայն չի լինելու Իրանի եւ Իսրայելի խնդիրը։ Եվ պետք է հիշեցնեմ, որ նաեւ Իրանը քննարկումներ է ունեցել տարածաշրջանի երկրների հետ եւ ստացել է որոշակի, այսպես ասած, հավաստիացումներ, որ նրանք չեն միջամտի, տարածք չեն տրամադրի, օդային տարածքներ չեն տրամադրի։ Այսինքն մենք տեսնում ենք, որ իսկապես տարածաշրջանը բավական լարված վիճակում է գտնվում եւ միևնույն ժամանակ տեսնում ենք, որ Միացյալ Նահանգների, այսպես ասած, պրեսինգը բավական մեծանում է, որպեսզի Իրանից կարողանան ավելի շատ ստանալ, որպեսզի նաեւ իր ընտրողներին ցույց տա Թրամփը, որ տեսեք, ես ավելի շատ բան կարողացա կորզել Իրանի Իսլամական Հանրապետությունից, քան Օբամայի վարչակարգը, որը 2015 թվականին հայտարարում էր դարի պայմանագիր սա։ Ծանոթությունների մասին խոսեցիք, Իրանը բնականաբար այդ ծանոթությունները տվել է այն երկրներին, որտեղ կան ամերիկյան ռազմաբազաներ, որպեսզի նույնիսկ իրենց օդային տարածքը չօգտագործվի, եթե որոշվի ուժային մեթոդ կիրառել, անգամ ձեր ասացի պարագայում թիրախայինի ժամանակ։ Այդ պետությունները տվել են իսկապես համաձայնություն, որ որևէ պարագայում, եթե նույնիսկ այդ կետային թիրախները ընտրվեն, իրենց օդային տարածքը կամ չեն դարձնելու հիմնական հատված, որպեսզի այդտեղից Իրանին հարվածներ հասվեն։ Պետք է արձանագրենք, որ Իրանի արտաքին գործերը բավական նախարարությունը բավական ակտիվ գործել է այս ընթացքում եւ տարածաշրջանի մի շարք երկրներ մենք եթե հետագիծը նայենք, առողջի հետագիծը թե որ երկրներում է եղել, ինչ քննարկումներ ու բանակցություններ է ունեցել, նաեւ հիշատակենք, որ վերջերս ունեցան զորավարժություններ Ռուսաստանի եւ Չինաստանի հետ, սա էլ ցուցիչ թե ինչ քայլերի են փորձելու դիմեն եւ դիմադրեն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Իրանի Իսլամական Հանրապետությունն էլ ինքը անգործ չի նստում եւ փորձում է համագործակցելով ստանալ առավելագույնը իր համար, իր անվտանգությունը ապահովելու համար։ Իսրայելի վարչապետն էլ էր, չէ՞, արաբական այցեր կատարել, բնականաբար այնտեղ էլ են փորձում գուցե երկու կողմերն էլ, այո, երկու կողմերն էլ փորձում են իրականացնել։ Եվ Իրանն է ստացել բնականաբար վստահեցումներ, որ օդային տարածքը փակ կլինի, չեն թույլ տա, եւ բնականաբար Իսրայելն է ստացել իր ուզածը, բայց այս ամենը պարզ կդառնա Աստված մի արածը հավանական պատերազմի ժամանակ, թե ով իր խոստումը որքանով կարողացավ պահպանել։ Իրանն ուզում է, որ Միացյալ Նահանգների հետ բանակցությունները լինեն հավասար պայմաններում։ Իրանի տեսանկյունից ո՞րն է այդ հավասար պայմանը։ Որքանով տեղյակ եմ, իրենք ուզում են, որ նախապես Միացյալ Նահանգները որոշակի պատժամիջոցներ չեղարկի, նոր իրենք գնան բանակցությունների, այդուհանդերձ դրանից ավելին հավասար պայմանները Իրանի պարագայում ո՞նց է հասկացվում։ Իմ պատկերացմամբ Իրանի Իսլամական Հանրապետությունը հավասար պայմաններ ասելով ակնկալում է այն, ինչ իր իրավունքն է։ Նորից եմ հիշեցնում, Իրանի Իսլամական Հանրապետությունը կնքել է միջուկային զենքի չտարածման պայմանագիրը, որի 6-րդ կետի համաձայն թույլ է տրվում այն երկրները, որոնք այդ պայմանագիրը կնքում են, խաղաղ ատոմ ծրագրի շրջանակներում հարստացնել իրենց սեփական ուրանը։ Այսինքն Իրանը ուզում է ստանալ իր իրավունքը ճանաչելի լինի։ Միևնույն ժամանակ, եթե կասկածներ կա, բնականաբար դրա համար գոյություն ունի ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը, որը պետք է մշտադիտարկում անի եւ տեսնի Իրանը որ ուղղությամբ է գնում։ Եվ եթե Իրանը գնում է ռազմական ճանապարհով, բնականաբար Իրանը պետք է պատժամիջոցների կիրառվի, բայց քանի որ ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը միշտ չէ որ ասում է, որ այո Իրանը գնում է այս ուղղությամբ, այստեղ արդեն անհասկանալի է դառնում Միացյալ Նահանգների այսքան խիստ քաղաքականությունը։ Եվ այստեղ տեսնում ենք, որ այս ամենը արդեն վերածվել է քաղաքականության եւ իրենց նպատակները իրականացնելուն, քան թե այլ բանի։ Հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ նաեւ Իրաքում հայտարարվեց, որ կա քիմիական զենք, այդ պատրվակով մտան երկիր, ավիրեցին ամբողջ երկիրը, տապալեցին Սադամ Հուսեյնի իշխանությունը,
սակայն հետագայում ասացին, որ մենք սխալվել ենք, նման ինֆորմացիա չգտանք։ Այսինքն մի ամբողջ երկիր ոչնչացվեց, մի խեղվեցին մարդկանց ճակատագրերը, հետո ասացին դե կներեք չստացվեց, չկար։ Հիմա ուզում ենք մենք սա տեսնենք նաև Իրանի, այսինքն այն երկրի, որ հազարամյակների պատմություն ունի եւ մեր հարևանն է, այս շրջանում մի քիչ անհասկանալի է դառնում ընդհանուր այն գործելավոճը, որը իրականացվում է տարածաշրջանում։ Իսկ Ռուսաստանի ինչ կանի։ Հարկ եղած բարակայում։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք։ Փոխարտգործնախարարը իրենց նշել էր, որ Մոսկվան չի պատրաստվում պաշտպանել Իրանին, բայց ես նաև հիշեցնեմ, որ Իրանն ու Ռուսաստանը վերջերս կնքել էին ռազմավարական գործընկերության համաձայնագիր։ Արդյոք այդ համաձայնագիրը չի ենթադրելու փոխադարձ օգնություն հարկ եղած եւ նման սցենարի պարագայում։ Շատ լավ հարց տվեցիք, ես այստեղ ուզում եմ նշել, որ այո, նրանք կնքել են ռազմավարական պայմանագիր, սակայն այս երկու օրը ռուսական մամուլը ամբողջովին եւ նաեւ պաշտոնյաները լծված են այդ գործին, որպեսզի հստակեցնեն, որ այդ ռազմավարական պայմանագրի մեջ չկա կետ, որ եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը ներքաշվի պատերազմի մեջ, իրենք գալու են աջակցելու Իրանի Իսլամական Հանրապետությանը եւ իսկապես այդտեղ այդպիսի կետ չկար։ Այլ հարց է, որ տարբեր տեսակի աջակցություններ կարող են ցուցաբերել, բայց որ իրենք կներքաշվեն պատերազմի մեջ, բնականաբար նման կետ ես գոնե չեմ հիշում, որ այնտեղ կար։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը ռազմավարական պայմանագիր են կնքել իրար աջակցելու, իրար օգնելու ռազմավարական ուրեմն առումներով։ Դա կլինի խորհրդատվություն, դա կլինի գիտելիքների փոխանակում, դա կլինի ինչ որ ապրանքների, բայց ոչ բուն ռազմական գործողությունների։ Այո, ոչ բուն ռազմական գործողությունների առումով է եւ սրա մասին խոսեցին նաեւ Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան պաշտոնյաներ, այսինքն սկզբից եւ այդ նրանք փորձեցին հասկացնել, որ Ռուսաստանի Դաշնությունը չի ներքաշվելու նման պատերազմական գործողության մեջ։ Այո, խորհուրդներով կամ այլ հարցերով կարող են աջակցել, բայց բուն պատերազմական իրավիճակի մեջ նրանք չեն ներքաշվելու։ Իսկ այս խաղի մեջ ոնց կմտնեն Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ադրբեջանի պարագայում մասնավորապես իրենք կարող են օգտվել առիթից։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Թուրքիայի իշխանությունները մի քանի անգամ նախկինում եւս նշել են, որ եթե Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ իրականացվի ռազմական գործողություններ, իրենք չեն մասնակցելու սրան, նույնիսկ եղել է ժամանակ, որ ասել են մեր օդային տարածքը չենք տրամադրի եւ այլն եւ այլն։ Այլ հարց է Ադրբեջանը։ Այլ հարց է Ադրբեջանը։ Մենք պետք է արձանագրենք, որ Ադրբեջանի Հանրապետությունը եւ Իսրայելը ունեն բավական սերտ համագործակցություն եւ Ադրբեջանը ու Իրանը ունեն բավական խնդիրներ եւ այստեղ Ադրբեջանի համար ստեղծվում է մի հետաքրքիր իրավիճակ, որ ինքը մտնելով խաղի մեջ, աջակցելով Իսրայելին, ունենալով Միացյալ Նահանգների հովանավորությունը, կարող են ստանալ որոշակի առավելություններ այս հարցում։ Որոնք են այդ առավելությունները։ Մենք պետք է նշենք, որ նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ, տարածքի նկատմամբ ունի Ադրբեջանը հավակնություններ եւ դրանից բացի մենք հիշում ենք նաեւ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը փաստացի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հիմնական դեմ արտահայտվողներից է, բայց Աստված մի արասը, եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը իհարկե ներքաշվի իր պատերազմի մեջ, բնականաբար ինքը իր խնդիրները լուծելուն է միտված լինելու, այս դեպքում արդեն Ադրբեջանի համար հնարավորություն կստեղծվի լուծելու իր խնդիրները։ Հայաստանը ոնց պիտի դիրքավորվի Իրանի շուրջ տեղի ունեցող այս գործընթացների ֆոնին։ Իրականում Հայաստանը չեմ կարծում, որ շատ մեծ անելիքներ ունի այս պարագայում եւ պետք է հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր անկախությունից ի վեր բազմիցս բոլոր նախագահների եւ նաեւ Նիկոլ Փաշինյանի վարչապետի կողմից հստակ հնչեցրել են, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության դժվար օրերի բարեկամն է։ Այսինքն մենք այստեղ մեծ անելիքներ չունենք, ցավոք սրտի մենք չենք կարողանալու մտնել պատերազմական իրավիճակների մեջ եւ ինչ որ մի աջակցություն ցուցաբերենք, մենք նեյտրալ ենք մնալու, թույլ չտալով օգտագործել մեր տարածքը։ Բայց Իրանը մեր այդ չեզոք կարգավիճակը ոնց կհասկանա, եթե գործընթացները սրվեն։ Կարծում եմ շատ դրական, քանի որ շատ լավ հասկանում են նաև մեր պոտենցիալը։ Եվ զորավարժությունների մասին, որը տեղի են ունենում կամ ունենալու Հայաստանի եւ Իրանի միջև սահմանի մոտ մեր զորքերը մեր տարածքում, իրենց զորքերը իրենց տարածքում ենթադրյալ ահաբեկչական գործողությունների պարագայում։ Սա ինչ զորավարժություն է եւ այս ամենի ֆոնին, երբ աշխարհում այսքան բան է տեղի ունենում, դա ինչ ազդակ է։
Ես կարծում եմ, որ այս զորավարժությունը նախ պետք է վաղուց լիներ, անկեղծ ասած, լավ է որ գոնե հիմա է լինելու եւ ինչին է սա միտված, որովհետեւ Իրանն էլ է շատ լավ հասկանում, որ եթե ինքը ներքաշվեց պատերազմի մեջ, Ադրբեջանը փորձելու է իրականացնել իր պլանները եւ ուրեմն այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը ուժով է փորձելու բացել։ Ես կարծում եմ, որ այս զորավարժությունները սրան են միտված, որպեսզի ցույց տա, որ անկախ նրանից մենք ինչ խնդիրների մեջ կներքաշվենք, միևնույն է սա մենք հայտարարել ենք մեր համար կարմիր գիծ է եւ փորձելու ենք այդ կարմիր գիծը պաշտպանել։ Եվ սրան է միտված այս զորավարժությունները։ Ես այդպես եմ կարծում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն հարցերի համար։ Զրուցակիցս Գոհար Իսկանդարյանն էր։ Կհանդիպենք։